սիրտի։ Հաճախ ես ցավել դու կյանքում։ Ցավել ես սիրուց։ Կորստից ցավել։ Տանջել է հաճախ քեզ կարոտն անգութ։ Հաճախ զղջումով մեղքեր ես քավել։ Սակայն ամոքվել ու ապաքինվել, ասես հրաշքով նորից ես ծնվել, ու բախել նորից դաշնորեն ու հաշտ։ Սակայն մի ցավից, ցավից մի անհուն, որ գուցե կյանքում չունի և անուն, չես ապաքինվում դու այսքան տարի, սիրտիմ, լի ես դու, լի ես աշխարի բոլոր գույներով, բոլոր ձայներով, բոլոր հողմերով, ծիածաններով, աշխարի լավով, աշխարի ցավով, լեցուն այնպիսի սուրբ հրաշքներով, որ եթե հանկարծ դու կարողանաս, ու հրաշքներն այդ աշխարին բանաս, շլանապիտի հայացքն աշխարի։ Բայց տարապում ես դու այսքան տարի, և այդ ամեն մի երանգն անգամ, հեռու հեռավոր արձագանքն անգամ, չես կարողանում հետ տալ աշխարին, ու ցավում ես, սիրտ։